Երեխաների համար շաբաթը սկսվեց ոչ թե մանկապարտեզից, այլ մարզադահլիճից։ Մարզիչներն էլ դայակներն ու ծնողներն էին։ Նախադպրոցական հիմնարկների շրջանում մարզական խաղերն անցկացվում են երկրորդ անգամ։ Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական նախադպրոցական հիմնարկ մրցույթում պայքարեցին Երևանի մարզերի եւ Արցախի ավելի քան 110 երեխաներ։ Ծնողների հենց կարևորությունը, այդ քաղաքականությունը, մշակույթը պետք է մտնի մեր ընտանիքներ, որպեսզի ծնողները իրենք պետք է մտածեն իրենց երեխաների մասին, իրենց առողջության մասին։ Անկախ մրցաշարում գրանցած արդյունքից եզրափակիչ փուլ ասած բոլոր թիմերին սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը նվիրեց մարզագույք, երեխաներին մարզահագուստ։ Մրցույթի հիմնական նպատակը հենց մանկապարտեզից երեխաներին առողջ ապրելակերպին սովորեցնելն է։ Գաբրիել Ղազարյանի խոսքով սպորտի նախարարությունը հատուկ ուշադրություն է դարձնում, որ ֆիզկուլտուրան մանկապարտեզում դառնա պարտադիր։ Ճակատագրվածությունը նախադպրոցական հիմնարկներում ավելի է շատանում։ Նաև ունենք ևս պիլոտային ծրագիր կապված ֆիզկուլտուրայի ուժեղացնելու, հա, նախադպրոցական հիմնարկները, որ անցկացվելու սկիզբը տրվելու այս տարի։ Հաղթե Չիրյակի մարզի թիմը, երկրորդ եւ երրորդ տեղերը գրավեցին Լոռու եւ Սյունիքի մարզերի թիմերը։ Մրցանակային երրակի բոլոր թիմերը պարգևատրվեցին հանրապետության նախագահի հավաստագներով, գավաթներով եւ դրամական պարգևներով։ Վիգոր Ավետիսյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։